Բարև իսկական հայերին։ Ներվերիցս արդեն չգիտեմ ինչ անեմ, ժողովուրդ ջան, չկիսվեմ ձեր հետ, մինչև լուս չեմ ձգի։ 22 վայրկյան մի հատ լսում եք այս երիտասարդներին։ Ողջույն գյումրեցիներ ջան։ Ողջույն բոլորին, եկել ենք ձեր գյուղ հյուր, բայց մենք հյուր չենք զգում, որովհետև դուք մեզ շատ լավ եք դիմավորում։ Պտտվում ենք քաղաքում, բոլորին ծանոթացնում ենք Սամվել Կարապետյանի տնտեսական 5 քայլերին։ Շատ շնորհակալ ենք ձեր ջերմ վերաբերմունքի ու այդքան դրական արձագանքների համար։ Սիրում ենք բոլորիդ, ձեր ցավը տանում։ Դե ինչ, լսեցիք։ Ուրեմն շատ կարճ կասեմ։ Արդեն ստեղս եք հասցրել դուք սաղդ, գիտեք։ Ձեզ էսի ինչի տեղ եք դրել, ախպեր, ով եք դուք вообще։ Ով ես դու, օրինակ, ես քեզ вообще մինչև ես մեր ձևովը չեմ է ճանաչել, Հայաստանում չեմ է տեսել, քո մասին չեմ է լսել։ Ուրեմն լսի, երիտասարդ, Գյումրի քեզ համար գյուղ չի, ոչ մի բան չունենալով գյուղերի դեմ։ Գյուղը գյուղ է, քաղաքը քաղաք է։ Գյումրին լավ հիշի, երբեք կալուգա չի եղել գյուղ։ Հասկացար ինչ եմ ասում քեզ։ Հետ վերադարձի քո գյուղ կալուգա։ Ու սրանից հետո Գյումրիից խոսալուց շատ զգուշ կխոսա, կարա, սաղդ։ Լսեցիք ինչ եմ ասում ձեզի։ Դե հիմի գնացեք ու մտածեք։ Կալուգայի հերոսներ։